Բարև ձեզ։ Իսկ դուք գիտեիք, որ աշխարհի շատ երկրներում, օրինակ ԱՄՆ-ում, iPhone-ները ապահովագրում են ոնց որ ավտոմեքենան։ Բայց ստեղ կա մի հատ փոքր տարբերություն։ Մեքենայի դեպքում, ասենք, կասկո արած ա, վնասվեց, ձեզ մեքենան ձրի վերանորոգում են։ iPhone-ի դեպքում դուք վճարում եք այդ վերանորոգման կամ փոխելու դիմաց, բայց շատ չնչին սիմվոլիկ գումար։ Էս պատպիսկայի, էս ապահովագրության ամենաճոխ տեսակը ԱՄՆ-ում կոչվում է Apple Care Plus with Theft and Loss։ iPhone 17 Pro Max-ի համար սա տարեկան արժի 139 դոլար 99 ցենտ։ Ի՞նչ ա ծածկում։ Ամեն ինչ. գողանալը, կորելը, էկրանը ջարդելը, մեջը բան փչանալը, ակումուլյատորը փոխելը, նաև поддержка 24/7, կարաք կապնվեք, ինչ որ հարցեր տաք և այլն։ Ուրեմն, ասենք թե iPhone 17 Pro Max-ի էկրանը ջարդվել ա, դրա փոխելը ԱՄՆ-ում արժի 379 դոլար, բայց եթե դուք ունեք Apple Care Plus պատպիսկա, ձեզ էկրանը փոխում են 29 դոլարով։ Այ սա ա հենց այդ սիմվոլիկ գումարը։ Apple-ում iPhone 17 Pro Max արժի 1199 դոլար, բայց եթե դուք ունեք Apple Care Plus պատպիսկա ու ասենք կորցրել եք այդ iPhone-ը, հա ստեղ նշեմ, որ Find-ը պետք ա միացած լինի։ Ասենք թե կորցրեցիք, դուք վճարում եք սիմվոլիկ 149 դոլար ու ձեզ այդ գումարի մեջ տալիս են նոր iPhone 17 Pro Max։ Բայց էս տարբերակից դուք կարաք օգտվեք տարին երկու անգամ, ոչ ավել։ Ինքը ոնց որ ավտոյի կասկոն ա, բայց ինչ որ չնչին սիմվոլիկ գումար վճարում եք։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։